Նորից կառավարության դիմաց նորից վարչապետի հետ հանդիպման պահանջ։ Բողոքողները դարձյալ անասնաբույթներն ու մուսավաճառներն են։ Նրանք սպանդանոցային մորթին դեմ են։ Իրանք էլ անասուն մորթ են, ես էլ տրեմ հողի մեջ մորթ են, տենակում մորտասամակուր։ Ակցիայի մասնակիցների կարծիքով կառավարության որոշումը վնասում է գյուղացիներին։ Նրանք պնդում են, որ սպանդանոցային մորթի անցնելու պայմաններ չկան։ Ես մասնարայից հետ եմ եղբարտ հաստեմ, իմ գործը թողամ ես քեզ սեզոնին, ոչխարիցին ընդունեք, Վարչապետի հետ հանդիպումը այդպես էլ չկայացավ։ Օրվա երկրորդ կեսին ակցիան վերաճեց Հրմշտոցի, ցուցարարները փակեցին Տիգրան մեծ պողոտան։ Միջամտեցին ոստիկանները, ցուցարարներին 10 րոպե տվեցին ճանապարհը բացելու և հասարակական կարգը վերականգնելու համար։ Ակցիան փողոցից դարձյալ մայթ տեղափոխվեց։ Իրենք ուզում են շարունակել վատ պայմաններում վտանգավոր մինիս մատակարարել մեր սպառողին։ Սննդի անվտանգության տեսչական մարմնի ղեկավարը ցուցարարների հետ հանդիպել է անցած շաբաթ։ Գեորգի Ավետիսյանը պնդում է, որ ակցիայի իրական կազմակերպիչները գումի շուկայի մսավաճառներն ու մսագործներն են։ Ավետիսյանի կարծիքով նրանք գյուղացիներին սխալ են ներկայացրել իրողությունը։ Այդ մարդիկ պարզապես չեն ուզում օրինական աշխատեն և օրինական դաշտ մտնեն և աշխատեն քաղաքակիրթ երկրներին և քաղաքակիրթ ժողովրդներին հարիր տարբերակով։ ՍԱՏՄ ղեկավարը կրկնում է, սպանդանոցային մորթը պարտադիր է։ Գեորգի Ավետիսյանը վստահեցնում է, սպանդանոցներն օրեցօր ավելանում են։ Այս պահին երկրում կա 39 սպանդանոց, 35-ն էլ կառուցվում է։ Պետք է դնենք նժարի վրա 3 միլիոնի շահերն ենք պաշտպանում, թե 100 հոգու։ Որտեղ բողոքողները 100 հոգի են եւ դա յուղացին ու ֆերմերը չի։ Անասնաբույծների ու մսավաճառների ակցիան Երևանում տևեց մոտ 5 ժամ։ Բողոքի ակցիաներ սկսվեցին նաև մարզերում։ Քաղաքացիները փակեցին Գյումրի Արմավիր ավտոճանապարհը։ Վաղը առավոտյան 8-ից էլ ցուցարարները կփակեն միջամայնքային ու միջպետական ճանապարհները։ Արփի Մուրադյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։